Վարչապետ Նիկոլ Փաշինյանն ընդունել է Եվրոպական հանձնաժողովի հարևանության և ընդլայնման բանակցությունների հարցերի գլխավոր տնօրեն Խերթյան Կուպմանի գլխավորած պատվիրակությանը։ Վարչապետը ողջունել է այցը Հայաստան և ընդգծել Հայաստան-Եվրոպական միություն հարաբերությունների շարունակական զարգացման կարևորությունը։ Նիկոլ Փաշինյանն այս առումով առանցքային է համարել ապրիլի 5-ին Բրյուսելում կայացած Հայաստան-Եվրամիություն ԱՄՆ բարձր մակարդակի հանդիպումը և շեշտել ձեռք բերված պայմանավորվածությունների արդյունավետ իրականացման անհրաժեշտությունը։ Հայաստանի Հանրապետության և Ադրբեջանի սահմանին գեոդեզիական չափումների հիման վրա կոորդինատների ճշգրտման աշխատանքների շրջանակում 2024 թվականի ապրիլի 29-ի դրությամբ իրականացվել է նախատեսված աշխատանքների կեսից ավելին, տեղադրվել է թվով 35 սահմանային սյուն, այս մասին հայտնել են Պաշտպանության նախարարությունից, երկու երկրների փորձագիտական խմբերի աշխատանքները շարունակվում են։ Գերանցի ճակատագրով մտահոգված գյուղի բնակիչներն են, նրանք եկել են Նիկոլ Փաշինյանի մոտ լսելու, տեսնելու, թե ինչ է սպասվում իրենց հետ, իրենց տարիներով կառուցած քարը քարին դրած կառուցած գյուղի հետ։ Գերանցիները լսել են Փաշինյանին, իրենց հետաքրքրող ուզող հարցերը բարձրացրել, սակայն դժգոհ են ու հուսահատ։ Չէ, ինչ կանույն ասելով կներեք, ելի խնդրում եմ ինքան լինչ ազատի մարդիկ սպասում են, էլի ոչ է, չեմ կարող խոսամ, էլի ցավոտա։ Գիրանցիները լրագրողների հետ շփվել չեն ուզում, հստակ տեղյակել չեն ի վերջո ինչ է գալու իրենց գլխին։ Նրանք պնդում են, որ իրենց ուզող հարցերը մնացել են անպատասխան։ Կարող է գիծը սենց անցնի, կարող է նենց անցնի, կարող է շատ վատ անցնի, կարող է մի քիչ լավ անցնի։ Տավուշը հանուն հայրենիքի քաղաքացիական շարժումը հայտարարություն տարածեց, որ իշխանությունը չի կարող երաշխավորել սահմանազատման ենթարկված տարածքի հայկական հատվածի բնակիչների անվտանգությունը։ Թե ինչ է տեղի ունենում Տավուշի մարզում սահմանազատման գործընթացում, Փաշինյանը ուղիղ կապով փորձել է բացատրել հանրությանը։ Ինքնիշխանությունը, իրավունքը եւ պարտականությունը, նույնիսկ պետականությունը առանց տարածքի կոնկրետության լղոզվում են, դառնում են սակավ կիրառելի կամ ոչ կիրառելի կամ նույնիսկ անկենսունակ եւ սակավ կենսունակ։ Փաշինյանը ցանկացավ ասածն ավելի պատկերավոր ցույց տալ։ Վերցրեց ջրով լցված սրվակը, լցրեց ջուրը բաժակի մեջ։ Եվ եկեք պատկերացնենք մի ուրիշ օրինակ, երբ իրավունքները եւ պարտականությունները պարփակված չեն կոնկրետ տարածքով։ Ինչ կտեղի կունենա այդ իրավունքների եւ պարտականությունների հետ։ Այդ իրավունքներն ու պարտականությունները լղոզվում են, դառնում են անկենսունակ, ոչ նյութական, ակնհայտորեն պրոբլեմներ են ստեղծում և անհարմարավետության զգացում մեզ համար։ Գիրանցիների պահանջը մեկն է, իրենց օրինական պատկանող ոչ մի թիս հող չհանձնել Ադրբեջանին։ Գիրանցիները մտավախություն ունեն, որ նույնիսկ խորհրդային տարիներից կադաստրով իրենց պատկանող հողերը կարող են հանձնվել։ Այնինչ այսօր կատարվում է Հայաստանում ու կոչվում է պիլոտային սահմանազատում, իրականում Հայաստանը մաս-մաս թշնամուն տալու գործընթաց է։ Ներկայացնելով Հայաստան խմբակցության հեղինակած Հայաստանի եւ Ադրբեջանի միջև սահմանազատման ու սահմանագծման վերաբերյալ նախագիծը, հայտարարել է ընդդիմադիր Արթուր Խաչատրյանը։ Առաջարկեցինք իրավական բազա, առաջնորդվել իրավական փաստաթղթերով, առաջնորդվել լավագույն փորձով եւ վերջի վերջո անել այն, ինչ որ կառավարությունը խոստացավ, բայց հերթական անգամ դրժեց իր խոստումը։ Այս պահին ընթացող սահմանազատման և սահմանագծման գործընթացները ոչ այլ ինչ են, քան Հայաստանի և Ադրբեջանի սահմանի վերարտադրության գործընթացներ։ Այդ սահմանի վրա կարելի է սյուն տեղադրել։ Հայաստանի Հանրապետության տարածքից կրկնեմ, ոչ մի միլիմետր ոչ զիջվում է և ոչ էլ նույնիսկ փոխանակվում։ Մարիա Կարապետյանը հայտարարեց, որ հանձնաժողովը քննարկել է այս նախագիծն ու մերժել այն հիմնավորմամբ, որ Հայաստանը 29743 քառակուսի կիլոմետր է, իսկ դաշնակցության ավելի մեծ Հայաստան ունենալու ցանկությունն օգտագործվում է կայսրության կողմից, հանգեցնելով ավելի փոքր Հայաստանի կամ առհասարակ Հայաստանի պետականության վերացման։ Ազգային ժողովը մերժեց ընդդիմության նախագիծը, որով առաջարկվում էր սահմանազատման գործընթացում հիմք ընդունել 1993 թվականի սեպտեմբերի դրությամբ շփման գիծը։ Ըստ ընդդիմադիր թևի, նախագծի ընդունման դեպքում հնարավոր կլիներ սահմանազատման գործընթացները բերել մեր շահերի պաշտպանության դաշտ։ Մարիա Կարապետյանը նշում է, որ ոչ մի մետր քառակուսի հող Հայաստանի Հանրապետության տարածքից չի հանձնվելու Ադրբեջանին, գիրանցեցիները նույնն են պահանջում։
որովհետև այսօր վտանգ կա, որ իրենց օրինական կադաստրով տրված հողը, որը միշտ տասնամյակներով Սովետական Հայաստանի տարիներին, դրանից առաջ Հայաստանի Հանրապետության տարիներին եղել է իրենց պապի սեփականությունը, մնա իրենց սեփականությունը։ Ամիսներ շարունակ Ադրբեջանը փորձում էր հետքայլ անել Ալմատի հռչակագրի հիման վրա միմյանց տարածքային ամբողջականությունը ճանաչելու և դրա հիմքով դելիմիտացիա և դեմարկացիա իրականացնելու վերաբերյալ պայմանավորվածությունից, որովհետև Ադրբեջանը ուզում էր, որպեսզի Հայաստան-Ադրբեջան սահման չլինի կամ լինի լղոզված և գործի ուժեղի իրավունք։ Ազգային ժողովի փոխնախագահն էլ ասաց, թե Հայաստանն ու Ադրբեջան սահմանն անհստակ չէ, հիմա պարզապես վերահաստատվում է սկզբունքն առ այն, որ այս սահմանը վերարտադրվելու է, այսինքն դելիմիտացիան տեղի է ունենալու Ալմատայի հռչակագրի հիման վրա։ Եվրոպայի խորհրդի գլխավոր քարտուղար Մարիա Պեչինովիչ-Բուրիչը ողջունել է Հայաստանի և Ադրբեջանի միջև սահմանազատման գործընթացի սկիզբը։ Ես ողջունում եմ Հայաստանի և Ադրբեջանի միջև սահմանազատման գործընթացի վերաբերյալ վերջերս ձեռք բերված պայմանավորվածությունները, հիմնված 1991 թվականի Ալմատայի հռչակագրի վրա, X-ում գրել է նա։ Հունգարիան արգելափակում է Եվրամիության խաղաղության հիմնադրամից Հայաստանին աջակցություն տրամադրելու նախագիծը, որի շուրջ դաշինքում նախնական համաձայնություն էր ձեռք բերվել։ Հունգարիան պահանջում է, որ Ադրբեջանը ևս ներառվի ծրագրում, ինչն ըստ նույն աղբյուրի դրված է քննարկման սեղանին՝ փակուղուց դուրս գալու համար։ Այս աջակցության նպատակն է նպաստել, որ Հայաստանի զինված ուժերը բարձրացնեն դիմադրողականությունն ու կայունության հաստատման ուղղված կարողությունները և դրանով իսկ առավել պաշտպանեն խաղաղ բնակչությանը ճգնաժամի և արտակարգ հարների ժամանակ։ Միջմշակութային երկխոսության 6-րդ համաշխարհային ֆորումի շրջանակում Բաքվում եւ օկուպացված Արցախի Շուշի քաղաքում տեղի կունենան ավելի քան 40 երկրի կրոնական առաջնորդների եւ հասարակական գործիչների հանդիպումներ։ Այս մասին հայտարարել է Կովկասի մուսուլմանների գրասենյակի նախագահը։ Փաշազադեն ընդգծել է, որ Կովկասի մուսուլմանների գրասենյակի եւ ռուսուղափար եկեղեցու հարաբերությունները հիմնված են փոխադարձ վստահության եւ գործակցության վրա։ Նա բարձր է գնահատել Պատրիարք Կիրիլի ջանքերը, թույլ չտալու հայ-ադրբեջանական հակամարտության կրոնականի վերածվելը։ Ապրիլի 30-ին տեղի ունեցել Հայաստանի Հանրապետության կենտրոնական բանկի խորհրդի նիստը, որի ժամանակ որոշվել է իջեցնել վերաֆինանսավորման դրույքը 0.25%-ային կետով, սահմանելով 8.25%։ Կենտրոնական բանկից հայտնում են, որ որոշվել է նաև կենտրոնական բանկի կողմից տրամադրվող լոմբարդային ռեպոյի դրույքը սահմանել 9.75%, իսկ կենտրոնական բանկի կողմից ներգրավող միջոցների դրույքը 6.75%։ Մեքենայի տեղզնման թույլտվություն ունենալու համար մեքենայի տերը հիմա պարտավոր է վճարել ընթացիկ տարվա գույքահարկը։ Ժամանակին դա արվել է նաև նրա համար, որ նաև համայնքները կարողանան գույքահարկի գծով հավաքագրումներն իրականացնել, ասաց ազգային ժողովի պատգամավոր Բաբկեն Թունյանը, ով գործընկերոջ Նարեկ Զեյնալյանի հետ առաջարկում է օրենքում փոփոխություններ անել ու այս երկու իրար հետ կապ չունեցող գործընթացները միմյանցից տարանջատել։ Անարդարությունը բացառելու համար է, ասաց Բաբկեն Թունյանը։ Երբ օրինակ քաղաքացին իր մեքենան տանում է տեղզնման, ենթադրենք հունվարին կամ փետրվարին, իրեն ստիպում են վճարել տվյալ տարվա գույքահարկը ամբողջությամբ, այսինքն ընթացիկ տարվան։ Դրա համար մենք հիմա օրենքով առաջարկում ենք, որպեսզի պարտադիր լինի վճարել նախորդ տարվա պարտքը, ոչ թե ընթացիկ տարվան։ Ազգային ժողովի պատգամավոր Վլադիմիր Վարդենյանը հետաքրքրվեց, երկու գործընթացների միջև որևէ իրավական պատճառահետևանքային կապ կա, թե ոչ։ Ըստ էության իրավական տեսանկյունից մի դեպքում մենք գործ ունենք ավտոմեքենա որպես գույք դիտարկելու և քաղաքացի պետության հարաբերություններ գույքային կարգավորելու, մի սպարագայում մենք գործ ունենք ճանապարհային երթևեկության անվտանգության հետ։ Եվ անգամ այս ժամանակավոր կամ կիսատ փոփոխությունը որոշակի առումով բեռ է համայնքների համար, որովհետև ոչ թե համայնքների եկամուտները նվազեցնելու, այլ իրենց եկամուտները ժամանակային առումով մի քիչ հետաքցելու։ Նախագծի ընդունումը կարևոր է նաև համայնքային աշխատանքները կանոնակարգելու համար, ասաց ԿՊԱ-ական պատգամավոր Դավիթ Արուշանյանը։ Դիմումներ էր գալիս քաղաքացիներից, որոնք մեքենան տարվա ընթացքում օդարել են և այդ օդարված մեքենայի վճարված գույքահարկերը հետ փոխանցելու կամ այլ մեքենայի վրա փոխանցելու խնդիր։ Ազգային ժողովի նիստի օրակարգում քննարկվում է նաև ԴՀԿ օրենքում փոփոխություններ կատարելու մասին օրենքի նախագիծը, ֆիզիկական անձ, պարտապանի աշխատավարձի և այլ տեսակի եկամուտների վրա բռնագանձումը հստակեցնելուն ու հավելյալ երաշխիքներ նախատեսելուն է միտված լինելու փոփոխությունը, ասաց հիմնական զեկուցողը։
200,000 դրամ եւ ավել բռնագանձման պահանջով վարույթներով նախատեսել հնարավորություն պահանջատիրոջ համաձայնության դեպքում անկախ պարտապանին սեփականության իրավունքով պատկանող գույքի առկայության բռնագանձում տարածել պարտապանի աշխատավարձի վրա, եթե չկան բռնագանձման ենթակա այլ դրամական միջոցներ։ Նշված կարգավորումը լրացուցիչ երաշխիք է ստեղծում պարտապանի սոցիալական դրության պաշտպանության համար, ասաց զեկուցողը։ Աշխատավորների օրվան ընթարաջ տեղական մարմնի ղեկավարի տեղակալն ասիլուսում ամփոփել է 2024 թվականի առաջին երամսյակը, նշելով, որ աշխատանքային խախտումների բնույթը չի փոխվել։ Անդրադառնալով հիմնական խախտումներին, ասում է, այս տարի ամենաշատը գրանցվել են աշխատավարձերի օրենքում սահմանված ժամկետներում չվճարելու, գործատուի կողմից ամենամյա լրացուցիչ արձակուրդի չտրամադրելու, առանց հիմքի աշխատանքային պայմանների փոփոխման վերաբերյալ ծանոթություններ չտրամադրելու, վերջնահաշվար կատարելու կարգի վերաբերյալ խախտումները։ Վարույթներում ամենաշատ խախտումներն իրականացվել են շինարարության ոլորտում և իրավական և անվտանգության մասով։ Ունենք շինարարական հրապարակում վտանգ ներկայացնող տեղամասերում, այդ ինչպես նշեցի, բարձության վրա միջհարկային աստիճանավանդակները կահավորված չեն լինում, որոնց ժամանակ շատ պատահում են դժբախտ դեպքեր, ցավոք սրտի նաև մահվան ելքով դեպքեր ունենք, այդ թվում նաև այս տարի։ Գրիգորյանն ասում է, պատկերը փոքրինչ բարվոք է հանքարդյունաբերության ոլորտում։ Նրա խոսքով աշխատանքային իրավունքների խախտումներ նկատվում են նաև սննդի և առողջապահական ոլորտներում։ Տեղական մարմնի վարույթներում շատ են չգրանցված աշխատողների պայմանագիր չունենալու դեպքերը, որպես կանոն տնտեսվարողներն աշխատում են հայտը չներկայացնել հարկային մարմնին և աշխատակիցների հետ չեն կնքում պայմանագիր, խուսափելով հարկային պարտավորություններից։ Տեղական մարմինն այս տարի իրականացրել է 700 տուգում, որից զատուն են դիմումների մեծ հոսքեր, որով հարուցվում են վարչական վարույթներ։ Տնտեսվարող սուբյեկտների նկատմամբ կիրառել է 185 պատասխանատվության դուրս նշանակելու պատասխանատվության միջոց է կիրառել, որի արդյունքում նշանակվել է ընդհանուր գումարով 327,667,000 դրամի տուգանք։ Դա ընդհանուր թվաբանությունն է առաջին երամսյակի դրամաբանությամբ։ Գրիգորյանն ուրախությամբ նշել է, նախորդ տարիների համեմատ քաղաքացիների վերաբերմունքն է փոխվել իրենց աշխատանքային իրավունքների պարտականությունների նկատմամբ։ Նկատվում է հանդուրժողական վերաբերմունք նաև տնտեսվարողների կողմից իրենց աշխատակիցների նկատմամբ։ Տեղական մարմինն ուզում է մցնել դժբախտ պատահարների արդյունքում աշխատողի մահվան կամ այլ պատահարի հետ կապված տնտեսվարողի նկատմամբ տուգանքի մասը։ Ներկա կարգավորմամբ նման դեպքերում տնտեսվարողը տուգանվում է ընդամենը 130,000 դրամի չափով։ Առաջարկվող փոփոխությամբ տեղական մարմինը նախատեսում է որոշ ժամանակով կասեցնել տնտեսվարողի գործունեությունը։ Հայաստանի Հանրապետության տարածքից 6 ամսով կարգելվի Սիգի ձկնկիթի արտահանումը։ Համապատասխան օրենքում փոփոխությունների նախագիծը հանրային քննարկման է ներկայացրել շրջակա միջավայրի նախարարությունը, հիմնավորելով, որ փորձում են կանոնակարգել Սևանա լճում Սիգի արդյունագործական որսն ու կանխարգելել լճի վրա մարդածին բացասական ազդեցությունը։ Վերջին տարիների Սիգի կենսազանգվածի աճի տենդենսը դեռևս չի ապահովում վայրի ձկնատեսակի բնականոն աճն ու օպտիմալ թվաքանակը լճում։ Ելնելով վերոգրյալից, կարող ենք հաստել, որ Հայաստանի Հանրապետությունում դեռևս չունենք այնպիսի վայրի ձկնատեսակ, որի ձկնկիթը ունենա արտադրական նշանակություն, քանի որ դեռ անհրաժեշտ է ձկնատեսակի ծավալների շարունակական ավելացում։ Հիմնավորման բաժնում նշվում է, որ Սևանալճում Սիգի արդյունագործական որսի կանոնակարգման գործընթացի արդյունքում վերջին տարիներին Սևանալճում նկատվում է Սիգի կենսազանգվածի աճ։ Եթե 2019 թվականին արձանագրվել է 2666 տոննա աճ, ապա 2022 թվականին Սիգի կենսազանգվածը հասել է 4700 տոննայի։ Ըստ նախարարության վիճակագրական տվյալներից ելնելով, թույլատրվում է Սևանալճում փոքր քանակությամբ ձկան արդյունագործական որս իրականացնել։ Ըստ այդմ, եթե 2020 թվականին կատարվել է 300 տոննա որս, ապա 2023-ին այդ թիվը կրկնապատկվել է։ Դրական է հնչում, որ արգելում են, որ ձկնկիթը դուրս գա Հայաստանից, բայց ինչքանով է ձկնկիթը հայաստանյան պոպուլյար դրսում, այդ հարցին ես պատասխան չունեմ, և ուր է գնում ինքը, Ռուսաստան է գնում, թե եվրոպական երկրներ է գնում, արդյոք այդ քանակն է, որ դա արգելելով մենք կարող ենք ձկան պաշարների խնդիրը լուծել։ Ըստ բնապահպան Սիլվա Ադամյանի, պետք է խիստ քայլեր ձեռնարկվեն Սիգի պաշարները Սևանա լճում լրացնելու ուղղությամբ։ Այս նպատակին հասնելու համար նախ պետք է լճի կենսաբազմազանությունն ու էկոլոգիան նորմալ վիճակում լինեն։ Եթե մենք Սևանա լճում ունենանք խնդիրներ ջրի որակի հետ, ջրի ջերմաստիճանի հետ, մենք կունենանք նաև խնդիր ձկան պաշարների հետ։ Ուրեմն այստեղից կարող ենք եզրակացնել, որ խնդիրը միայն ձկնկիթի արգելումով երբևիցե
իհարկե չի լուծի։ Իսկ թե կոնկրետ որքան է կազմել Հայաստանի բնության ու տնտեսության համար կարևոր նշանակություն ունեցող ՍԻԳ-ի ձկնկիթի արտանման ծավալները նախորդ տարիներին, առնվազն բաց աղբյուրներում այդ մասին տեղեկություն պարզապես չկա։ Նախագիծն առայժմ հանրային քննարկման փուլում է, կավարտվի մայիսի 1-ին ու կներկայացվի կառավարության հաստատմանը։